Մենք բոլորս, երբ որ առավոտյան արթնանում ենք, առաջին բանը մեր ձեռքը տանում ենք հեռախոսին։ Բացում ենք, մի հատ տեսնում ենք ով է նամակ գրել, ով է մեր նկարները հավանել, ով ինչ հետ, կարդում ենք սրանք, հետո քաղաքական լուրեր, հետո բամբասանքները, հետո արդեն սովորություն դարձել, որ նույնիսկ լոգարան գնալուց էլ ենք հեռախոսները հետներս տանում, այնտեղ էլ ենք նույն բանն անում։ Գալիս ենք սեղանի շուրջը 4 հոգով նստում ենք, նորից ամեն մեկս մեր հեռախոսի մեջ ենք, այս նույն գործողությունն ենք կատարում։ Եւ այս սրա մեջ ապրում ենք, չհասկանալով, որ մեր կողքի մարդը մեր ուշադրության կարիքն ունի, մեր հայացքի կարիքն ունի, մեր խոսքի կարիքն ունի, մեր քնքշանքի կարիքն ունի, եւ մեր ամենահարազատ ընկերը դառել է դա։ Եւ մենք մոռանում ենք անջատել, նույնիսկ գիշերը չենք անջատում, մեր բարձի կողքն ենք դնում, դրա հետ քնում ենք։ Սրա հետ ապրում ենք մենք ամեն օր։ Եւ դրա համար մեր մեջ աղմուկը այնքան շատացել է, որ ճշմարիտ խոսքն երբ որ լսում ենք, այդ աղմուկը խեղդում է, ինչպես սերմնացանի առակի մեջ փշերը ելան, խեղդեցին, չկարողացավ ծիլը արձակել, այնպես։